Transporti varchutyana skogakan 203 zekutsel gtsanashman yev New Jersey-neri nerkman ashghatankneri entatski massin. Գծանշման աշխատանքները ընթանում են նախորդ շաբաթվա ընթացքում 2 օր ընդհանուր եղանակային պայմաններից ելնելով գծանշումներ չի իրականացվել։ Նյու Ջերսիի ներկման աշխատանքները պարոն Արարյանի հետ խոսելուց հետո խոսել եմ արդեն, ճիշտն ասած, վաղվանից սկսեցած Նյու Ջերսիի ներկման աշխատանքները։ Դա Իսակով Պողոտան խայտարակույտ չէ կապված։ Օդակայանից հասկացել եմ։